Տիկին Գալստյան, նախ օրեր առաջ ամփոփվեց Ազգային ժողովի այդ ընտրությունների վերջնական արդյունքները, պարզ դարձավ, թե ովքեր են լինելու պատգամավոր։ Վահագն Հովակիմյանն էլ ևս մեկ անգամ պնդեց, որ ընտրությունները եղել են արդար եւ թափանցիկ։ Ինչ կասեք։ Բացարձակապես այդպես չէ, տեսակետը չեմ, ոչ միայն ես չեմ կիսում, դա ուղղակի հումորի ժանրից է, որովհետև ոչ միայն ընտրությունների բուն օրը, այլև ընտրությունների նախորդած ժամանակահատվածում Հայաստանում ուղղակի խեղվել է ընտրական իրավունքը եւ այն ահռելի ադմինիստրատիվ ռեսուրսները, որ հրապարակ էին նետվել, իրավական, կներեք ոչ հայերեն բառի համար, իրավական բեսպրիդելը, քաղաքական հետապնդումները, ատելության խոսքը, վարչական ռեսուրսների սարսափելի, եթե ոչ չօգտագործեմ այսպես խայտառակ եւ սարսափելի կիրառումը բացարձակապես թույլ չեն տալիս, որպեսզի մենք խոսենք ազատ եւ արդար ընտրությունների մասին։ Եւ վերջին փաստը նաև, երբ որ ընտրությունների գիշերը ժամը 2-ին ընտրական գործընթացին հաջորդող Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուրեմն ձայների հաշվարկը ժամը 2-ին դադարեցվեց, դա ուղղակի այն մասին էր, որ սառեցվում է ընտրական գործընթացը, հաշվարկը եւ այնտեղ նկարչության գործընթաց է տեղի ունենում։ Այս միջավայրում եւ այս հետընտրական զարգացումներին, որի մի փաստին էլ առերեսվում ենք այս պահին, քաղաքական հետապնդումներ եւ այլն, այս ամենը բացարձակապես ոչ միայն չի խոսում ազատ եւ արդար ընտրությունների մասին, այլև ընդհանրապես սա մի իրականություն է, որը կիլոմետրերով հեռու է ժողովրդավարական լինելուց։ Ինչ գնահատական կտաք Գարիկ Ծառուկյանի կողմից ծավալված այս գործընթացներին եւ կարող եք ասել, որ արդյոք կարող ենք կարծել, որ քաղաքական այսպես այլախոհությունը կարող է հանգեցնել ընտրության կալանավորման։ Գիտեք, ավելի քան ակնհայտ է, ավելի քան ակնհայտ է, որ Գագիկ Ծառուկյանի առնչությամբ, ինչպես քաղաքական շատ-շատ դեմքերի նկատմամբ, քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ կիրառվում է ոչ թե իրավական գործիքակազմը, այլ Հայաստանում այսպես թևածում է առհասարակ բեսպրիդել բառը պիտի օգտագործեմ, եւ սրանք իրավական պրոցեսներ չեն, բացարձակապես։ Հիշում եք, երբ որ այս վարչախումբը եւ իր ղեկավարը եկան իշխանության ասելով, ով է այն դատավորը, որը պիտի չլսի եւ չենթարկվի ինձ։ Հետո դրան հաջորդեց, ով է այն Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամը, որը պիտի, ասենք թե, իմ հանձնարարությանը չենթարկվի։ Մենք տեսնում ենք, որ այս բոլոր պրոցեսները ոչ միայն վրեժխնդրության, ոչ միայն ոչ բարոյականության, ոչ միայն կարմիր գծերը հատելու մասին են, սրանք առողջ պետականության, ժողովրդավարության հետ զրո առնչություն ունեցող, ուրեմն, գործընթացներ ենք առերեսվում, եւ այն, ինչ կատարվում է Գագիկ Ծառուկյանի հետ, ոչ միայն չի տեղավորվում մարդկային, բարոյական, ինչ ասեմ, քաղաքական ձևաչափերի մեջ, ինքը աներևակայելի է 21-րդ դարում իրեն ժողովրդավարական հռչակած երկրում ականատեսը լինել այդ պահվածքին։ Գիտեք, ես հիմա մի դրվագ եմ ուզում ասել, երկու օր առաջ ինձ փողոցում մեկը կանգնեցրեց, որը ասեց, գիտեք, ես գիտեմ, ճանաչում եմ քեզ, ես բոլորովին ոչ Բարգավաճի այսպես ձայն տված մեկն եմ, եւ ոչ Գագիկ Ծառուկյանին եմ ճանաչում, բայց տեսնելով այն պատկերը, թե ինչպես Գագիկ Ծառուկյանին փորձեցին ծնկի բերել, ասեց, ապրելս էլ չի գալիս այս երկրում, 70 անց կին էր, ես իր աչքերում արցունք տեսա, եւ այսօր ոչ թե Գագիկ Ծառուկյանին են ծնկի փորձում բերել, մեզ բոլորիս, որովհետեւ անարդարությունը, ոչ իրավականությունը, ինչ ասեմ, իրավունքների խեղվածությունը, առողջ ձայնի, ընդդիմադիր ձայնի լռեցումը, վախի մթնոլորտը, ատելության մթնոլորտը, այս ամենը պետության եւ պետականության եւ քաղաքակրթության մասին չեն, եւ ցավոք սրտի ես ուզում եմ ասել, տեսեք, այս ընթացքում նաեւ սրբազան պայքարի 18 արդարների դատն է շարունակվում, ամբողջ իրավական համակարգը դարձել է գործիք վարչախմբի եւ նրա առաջնորդի Նիկոլ Փաշինյանի ձեռքին։ Եվ ընդհանրապես մենք գնահատականը վաղուց ենք տվել, նորից պիտի հաստատեմ, Հայաստանում վաղուց խաթարվել է սահմանադրական կարգը։ Հայաստանում չի գործում սահմանադրությունը, Հայաստանում գործում է մեկ անձի, եւ գիտեք բոլորս թե ով է այդ անձը, մեկ անձի քաղաքական ճաշակը, ինչ ասեմ, կամայականությունները եւ երկրում փորձել գտնել իրավական գործընթացներ, ուղղակի Դոն Կիխոտություն է։ Տիկին Գալստյան, տեսնելով Հայաստանում ընդդիմադիր կողմերը որոշիչ քաղաքական գործողությունների դինամիկա։ Դուք տեսանելի ապագայում նշմարում եք ինչ-որ սցենարներ, որ թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերը այսպես պատրաստվում են անել միասնական ճակատով հանդես գալու եւ գործողությունների շրջանը ինչ-որ տեղ ընդհատելու համար։ Գիտեք, մի բան ասեմ, մենք գնում ենք խորհրդարան, Հայ Հանրապետական Դաշնակցությունը ներկայացնում եւ նաեւ Հայաստան դաշինքը, մենք գնում ենք խորհրդարան, շարունակելու մեր պայքարը համադրելու, ինչպես փողոցային պայքարը, այնպես էլ խորհրդարանական ամբիոնը գործադրելու համար, իսկապես երկրում իրականացնելու իշխանափոխություն։ Մենք երբեք չենք մերժել փողոցային պայքարը եւ պրոցեսները իհարկե բնականաբար իրենց զարգացումները կունենան։ Մենք նաև ոչ միայն չենք մերժել, այլ կարևորել ենք ընդդիմադիր միասնական ճակատի գոյացումը եւ ես կարծում եմ, ես չեմ կարող հիմա շատ խաղաքարտեր բացել, բայց այլ տարբերակ չկա, քան ընդդիմադիր ճակատի ձևավորումը, միասնականությունը եւ պարզապես Հայաստանի պետականության գոյության պահպանումը։